Normal. Pan Հակոբյան, դուք երեք օր առաջ Facebook-յան ձեր էջում գրառում եք արել, որտեղ նշում եք, որ հանրային մուլտիպլեքսում գործող երկու հեռուստաընկերություն իրենց եթերային քաղաքականությամբ համար ջանքեր են գործադրում, որպեսզի հեռարձակման իրենց լիցենզիան առնվազն կասեցվի։ Նախ խնդրեմ ասել, որ հեռուստաընկերություններն են, և դուք որպես հանձնաժողովի նախագահ ինչու եք նման հայտարարություն անում, արդեն իսկ ճնշում գործադրելով հանձնաժողովի մյուս անդամների վրա։ Da, ձեր ենթադրությունն է, որ ճնշում եմ գործադրել, հա, բայց տեսեք ինչ խնդիր կա, ես չեմ գրել, որ նրանք լիցենզիային զրկվում են, բայց բոլոր հեռարձակողները, որոնք մասնակցել են մրցույթին, ստացել են լիցենզիա, նրանք այդ լիցենզիայով վերցրել են որոշ պարտավորություններ, կապված օրենքի պահանջների հետ և կապված առաջերդին տեսալսողական մեդիայի և կապված հանձնաժողովի կարգավորումների հետ։ Սա ես կարծում եմ քննարկման ենթակա չի, որ ցանկացած տնտեսավորող սուբյեկտ նա պետք է ենթարկվի օրենքներին։ Այդ օրենքները հստակ նշված է, այնտեղ կա ինքնակարգավորման բաղադրիչներ, դա էթիկայի կանոնների խախտումն է, որի նշանակությունը չբացատրեմ, որտեվ այդ ինքնակարգավորումը էթիկական, ինքը առաջերդին նպատակ ունի նվազեցնել միջամտությունը պետության, հեռարձակողների բովանդակությանը։ Երբ որ ամիսներ շարունակ բոլոր հեռարձակողները այս կամ այն կերպ տարբեր մոտեցումներով, տարբեր քաղաքական հայացքներով այնուամենայնիվ փորձում են պաշտպանել այդ և օրենքի պահանջները, և նույնիսկ ներքին պայմանավորությունները, որտեվ բացի ֆորմալ հարաբերություններից մենք ունենք ոչ ֆորմալ հարաբերություններ, մենք պայմանավորվում ենք ինչ-որ հարցերի շուրջ, մենք փորձում ենք հեշտացնել հեռարձակողների գոյությունը, որտեղ կան օրենքի պահանջներ, որոնք շատ դժվար է կիրառել, և կան շատ մանր խախտումներ, և եթե մենք դնենք մեզ թփերում դարականալած ոստիկանի հետ, ապա ամեն շաբաթ պետք է պատժենք հեռարձակողներին։ Այս առումով ես վերջացնեմ, ես վերջանամ, և այն հեռարձակողները, որոնք սկսեցին կոպտորեն խախտել էթիկայի նորմերը, որոնք թույլ են տալիս հայհոյանքը եթերում, սեռական հայհոյանքը եթերում, որոնք ջարդում են հաղորդացանցը, որտեղ հաղորդացանը ունի իր հստակ կառուցվածքը ըստ իրենց ներկայացված, այսքանը պիտի լինեն մանկական հաղորդումներ, կա հանրօգուտ հաղորդումների 20%-ի պահանջը, և եթե դու զգում ես օգտվելով քաղաքական առթից, այդ հեռարձակողները սկսում են կոպտորեն խախտել ինչ-ինչ նպատակներով, մենք ստիպված ենք այսպես զգուշացնել, որ մի ձգտեք, որպեսզի ինչ-որ ձեզ լիցենզիան կասեցնի։ Ես հստակ այդ երկու նախադասությամբ զգուշացրել էի, որ հեռարձակողները միշտ փորձեն պահպանել և օրենքի պահանջները, և մեր կարգավորման նաև նորմերը։ Պարոն Հակոբյան, երկու հեռարձակողներ, նրանք շատ լավ գիտեն դրա մասին, և նրանք այդ մասին չեք իմացել, չէ, այդ մասին տեղեկացել ենք, որտեղ այդ երկու հեռարձակողների հանդեպ նրանք տեղեկացված են, և վարչական վարույթներ են հարուցված, դուք կհետևեք, և ինքներդ կորոշեք այդ վարույթների ընթացքին ծանոթանալով, եզրակացություններին, որոշումներին, ինչքանով էր մեր գործունեությունը պայմանավորված իսկապես խախտումների, և ինչքանով քաղաքական նկատառումներով այսպես ասեմ։ Բայց երբ որ երկրում շուրջօրյա միտինգներ են, չէ՞ կարծում, որ այդ օրենքը այսպես թե այնպես չի գործելու, և նույն թեմային հատկացված այդ ժամանակից պետք է ավել լուսաբանել։ Հենց այդ օրենքները և կանոնները և պարտավորությունները այն նրա համար են գրած, որ եթե նույնիսկ շուրջօրյա միտինգներ են, հեռուստաընկերությունները շուրջօրյա միտինգները չլուսաբանեն։ Ի վերջո, հատկապես հանրային մուլտիպլեքսում գործող հեռուստաընկերությունները, նրանք պարտավոր են լուսաբանել ամբողջ Հայաստանի անդուդարձը, նրանք միտինգների քարոշական ապահովման գործիք չեն ըստ օրենքի, եթե նրանք ուզում են քարոշական գործիք լինել, նրանք կարող են YouTube-յան ալիքներ բացել և հանգիստ այդ գործը կատարել։ Նորից եմ, ես ձեզ խնդրում, խորհուրդ ինձ մի տվեք, հա, արեք, հարց մի տվեք, կա օրենսդրություն առաջերդին տեսալսողական մասին օրենքը, և մենք պարտավոր ենք այդ օրենքի դրույքները պաշտպանել։ Հանրային մուլտիպլեքսը, հա, մի հատ էլ ուզում եմ օրենքը հստակ կարդալ, և ինքները դա հստակեցնեք։ Հանրային մուլտիպլեքսը այն միայն հարթակն է, հա, սուվերեն փոքր, որտեղ ամբողջ աշխարհում գործում են այդ սահմանափակումները, որտեղ դա միակ
տեսեք ինչ տեղեկատվական հոսքերը, իսկ եւ համացանցը, եւ կաբելը, եւ արբանյակային հեռարձակումը, որտեղ հազարավոր հեռարձակողներ տան, նրանք ստեղծում են մանիպուլյացիայի, պրոպագանդայի ուղեղների լվացման մի մեծ զանգված ատմոսֆեր, եւ նորմալ էկոհամակարգը պահելու համար, օրինակ, հերոստանկերությունները բոլոր իրենց այդ մրցութային առաջարկում գրում են, որ մենք պահպանելու ենք բազմակարծությունը, բազմազանությունը, տարբեր տեսակետների լուսաբանումը, ոչ թե գրեն, որ եթե միտինգ կլինի մեր քաղաքական ուժի, որին մենք հակված ենք պաշտպանել կամ համակրել, մենք շուրջօրյա պետք է լուսաբանենք այդ միտինգները։ Խնդրում եմ, դա հստակ հասկացեք։ Հերթով, խնդրեմ։ Եթե նկատի ունեք տեսալու սոցիալական մեդիայի մասին օրենքի այդ 24%-ի շեմը, ձեզ հիշեցնում եմ, որ կորոնավիրուսի ժամանակ մի հիշեցրեք, տեսեք, դուք էլի առաջնորդվում եք այն պատասխանով, որը կար։ Եթե դուք արդյոք եզրակացությունը, որը շուտով կլինի պատրաստ, խնդիրը միայն 25%-ի մասին չի։ Այնտեղ տասնյակ գործոններ կան, տասնյակ խախտումներ, որոնց մասին մենք նշել ենք, հասկանում եք, եւ ժամանակ դա խախտվում է, մենք ուշադրություն չենք դարձնում, բայց որ լրատվական հաղորդման, հա, օրեր շարունակ 90%-ը տրվում է մի թեմային, դա արդեն քարոշցնա, ոչ թե լրատվություն։ Այսինքն չի հետևում, որ դու քաղաքական դրդապատճառներով եք առաջնորդվում եւ որտեղ քաղաքականացվում է մարմինը, որովհետեւ եթե ո՞նց է քաղաքականացվում, ինչով 24 ժամ կարող է եթերում լինել նույն թեման, եթե դուք նկատողություն չտայք, իսկ հիմա երբ որ Տիկին Ջերբիջան, դուք կրկնում եք այն նույն պնդումները, փոխանցողը, որը արդեն հնչել է, հասկանում եք։ Դուք ասում եք ոչ թե ձեր կարծիքը, չէ, դուք ասում եք, ես դա ամեն ինչը կարծիքը տեսել եմ, եւ ես կարծում եմ պատերազմի լուսաբանումը, հա, որտեվ հստակ մեր կարգերում գրած է, որ կարան արտակարգ դեպքեր լինեն, որտեղ դրա վրա, հա, մենք ուշադրություն չենք դարձնում միտինգների այդ համատել, հա, պատերազմը, որը վարում էր Արցախը եւ Հայաստանը, իմ կարծիքով Պարոն Հակոբյան, ձեր գնահատական չկամ վերականգնվեցման հետ կապված։ Ինչքանով հանձնաժողովի նախագահը իրավունք ունի սոցցանցերում հրապարակային նման գրառում անել եւ կանխական մոտեցումը ցուցաբերել։ Ոչ մի կանխական մոտեցել չկա։ Հանձնաժողովի որոշում չկա, նաեւ իմ որոշումը չկա։ Ես ընդհանրապես ասել եմ, որ երբ որ տասնյակ խախտումներ են գրանցվում ընդամենը 1 ամսվա առաջ, երբ որ այդ հերոստանկերությունները, օրինակ ասեմ, հա, հունվարից 2022 թվականի մի քանի նամակ են ստացել զգուշացումներով, խնդրանքով, օրդորով, դա եղել է հունվարին, դա եղել է մարտին, ապրիլին, ապա ինչ որ հետևություններ երևի պետք է անեն, էլի։ Բայց հերթով, մի րոպե, հա, կանխակալ մոտեցում, ես իմ կարծիքը ինչպես հանձնաժողովի անդամ եւ ցանկացած քաղաքացի կարող է արտահայտել, տենց ուրմի ունենք, հա, ես չեմ ասել, որ բանը փակել եմ, ասել եմ, նրանք ձգտում են, մենք կմտածենք իրանց այդ ձգտումը, հա, բավարարել թե ոչ, դա արդեն հանձնաժողովի որոշումը կլինի։ Այդ իրավի հետ կապված իրավան ճշտում անել, քանի որ խոսել եմ պարոն Հարությունյանի հետ, TV5-ի գործադիր տնօրեն, ինքը ասում է, որ այդ էթիկայի խախտումների գործընթացը դա առանձին գործընթաց է։ Եղել է խախտում, հիմա ողոքարտման գործընթաց է գնում եւ դա ինչ կապ ունի այդ գրառման հետ, որը դուք արել եք։ Դուք ասեք աղերս։ Մենք ամբողջ, նորից եմ ասում, նայում ենք ամբողջ համակարգը, չէ, մենք նայում ենք ամբողջ էկոսիստեմը։ Երբ որ տարվա մերջ, հա, կա էթիկայի խախտումներ, մի քանի տեսակ, հետո կա հայհոյանք, որը դատապարտելու է, կա բռնության կոչեր, կա օրինակի համար, որը TV5-ում չի եղել, եթե դուք TV5-ի մասին եք խոսում, կա նաև օրինակ հերենակային իրավունքի խախտում, այդ ամբողջը երբ որ հավաքվում է, դա կոչվում է, հա, ինչը օրենքում հստակ նշված է, դա կոչվում է լիցենզիոն պայմանների խախտում, եւ այդ ամբողջը որ հավաքում ես, հա, դու կարաս ներկայացնես, որ այսպիսի խախտումներ կա, փորձեք դա շտկել, ինչը նորից եմ կրկնում, մի քանի ամիս առաջ բոլոր հերոստանկերությունները, նաեւ TV5-ին ուղարկվել, բոլորին անխտիր, եւ կներեք, ես հերոստանկերության անուն չեմ տվել, եթե ինչ-որ հերոստանկերություն իրավ վերցրել է, ուրեմն զգացել է, որ ինչ-որ խախտումներ ինքը, պարոն Հակոբյան, գրաստ երկիր մեդիայի եւ TV5-ի, դուք երկուսի վրա էլ աշխատում եք, թե պրոստո պահանջ, չէ, սա գործընկերությունը, հա, երկիր մեդիայի եւ TV5-ի մասին, պարոն Հակոբյան, այդ ես չեմ ասի, ես ասել եմ, չեմ ուզում կոպիտ արտահայտություններ անել, հա, բայց ռուսական լավ ասացված կա, նավարի շապկա գարիտ, ռուսական Հակոբյան, ռուսականը ասեցիք, հիշեցի, հանրային մուլտիպլեքսից 3 հեռուստալիք, ինչու՞ բան արեցիք, սլոթ հատկացրեցիք համբանին ռուսական լրատվամիջոցներին, իսկ դուք համոզված եք, որ մենք սլոթ ենք, հա, հա, Նարեկ, դուք շատ խելոք լրագրող եք, գնացեք եւ օրենքը դարձացեք, առաջի դրա դեմ ընդվզողը ՀՌՀ,
նախագահ Տիգրան Հակոբյանն էր։ Դա կարգավորում է օրենքով, մենք իրանց լիցենզիա չենք տալիս, սլոտ չենք հատկացնում։ Հասկանում եք, նրանք պահում են իրանց համար։ Այդ բանը խնդրում եմ հանձնաժողովից հանեք։ Լիքը պրետենզիաներ կընդունեմ, հա, սխալներ կընդունեմ, բայց այստեղ մենք դա միջպետական պայմանագրով է, որտեղ մենք անելիք չունենք, այդ պայմանագիրը մեր տեսալասողական մեդիայի մասին պայմանագրից ավելի բարձր է, շատ լավ հասկանում եք։ Սա առանձին խոսակցություն է, լրջագույն, և խոսքը միայն ռուսական ալիքների մասին չի, ընդհանրապես տեսեք, մենք ներվում ենք պրոպագանդայից, չէ՞, այս պահին ռուսական վախը, նույն ռուսական, ամերիկյան, չինական պրոպագանդան, եթե մեր հանրային մուլտիպլեքսումը կարա գործի մեր ազգային շահերի դեմ, բայց պրոպագանդան ինքը ազգային պատկանելություն չի ճանաչում, մենք փորձում ենք այնպես անել, որ պրոպագանդայի քարոզության բաղադրիչը հանրային մուլտիպլեքսում նվազի, ամբողջ գործողությունները դա, եւ դա մեզ պարտադրում է նույնպես օրենքը։ Հանրային մուլտիպլեքսում եք հարցել, իսկ հանրային հերարձակողին ուղարկում եք զգուշացումներ իշխանության այդքան շատ լուսաբանելու ամեն մի մետր ասֆալտի համար մի ռեպորտաժ պատրաստելու համար, թե՞։ Տեսեք, համատության մեջ ամեն ինչ։ Մի օր հասկանում եք ձեր մոտ ինչ, իմ կարծիքով լրագրության որանքի որոշակի թերություններն է, որևէ մեկը լրագրողներից հեռախոսով զանգում են, հա, և այստեղ միկրոֆոնները կան, ինչը շատ կարևոր է մշտական ուշադրության ներքո, բայց որևէ մեկը չի զանգարի, չի ասել, պարոն Հակոբյան, գանք, ծանոթանանք մշտադիտարկման սիստեմի հետ, ինչպես են վարույթները բացվում, տեսնենք ձեր այդ համակարգը, հա, ապարատային, որը աշխատում է, հասկանանք ինչպես եք աշխատում, հա, համատություններ ինչպես եք անում, ի վերջո ամբողջ ինֆորմացիան մեր մոտ է, չէ՞, հավաքվում, և խնդրեմ, ցանկացած ժամանակ եկեք, բացենք, ցույց տանք տոկոսները, դե հարցնում եք, եկ ուզում եք այդ սաղ դավթարները, որ տարիներով կա, ես ձեզ ասեմ, ես համակարգի չեմ, նկատողություն, երբ որ խախտում տա, ուղարկում եք, պարոն Շիրինյանն էլ հեսա կա, ինքը կարա դա հաստատի, որ քանի որ ըստ օրենքի մենք պարժելու իրանք չունենք հանրային հերարձակողին, այդ դերը կատարում է իրենց կարգավորող մարմինը, մենք թերություն տեսնելուց, ցանկացած, դա կարա լինի և առաջին ալիքը, կարա լինի շողակաթը, լրատվականը, մենք այդ, դուք չեք էլ ուզում ձեր համար կարևորը հարց տալնա, թե լսելը, արեք վերջացնեմ, էլի նախադասությունը նոր, բայց դուք հարց տվեցիք, պատասխանում եմ, մենք, դուք ասեցիք ուղարկումը, այո, ուղարկումը, բայց շատ են լուսաբանում իշխանությանը եւ քիչ ընդդիմությանը հանրային ժողովրդականությունը, արդյոք այդ տարբերությունը միջև այդ հանրային, ես ձեզ մի փիլիսոփայական հարց տամ, հա, մեր դիտարկումները ունենք, տեսեք, եթե բոլոր հերսնանկերությունը, սենց մի բան ասեմ, չէ, եթե բոլոր հերսնանկերությունները փորձեն ինչ-որ հավասարության պաշտպանել, հավասարություն, մենք միգուցե այդ դիսոնանսը տեսնեինք, բայց հանրային հերսնանկերության կարևորագույն ֆունկցիաներից է, հա, լուսաբանել ամբողջինչ կատարվում է Հայաստանում, Հայաստանում կատարված իրադարձությունների զգալի մասը, չասեմ մեծ մասը, կապված է իշխանական գործողությունների հետ, և յուրաքանչյուր, բացեք CNN-ը, ԱՄՆ-ը անկախ, հա, որը Տրամփին չէր սիրում, բացեք BBC-ին, ամենամեծ հատվածը կապված է, հա, իշխանական օղակների գործնեության հետ, դա չի նշանակում, որ նա չպտի քննադատվի, բայց անտեսել իշխանությունը ինչ անի հանրայինը, գա և էլի ուղիղ եթերում միտինգները լուսաբանի, ինքը պարտադիր, հա, հա, բա լուրջ եք ասում, բաներատվական ինչի համար ավացում, իսկ ապես դուք այդպես եք մտա, բաներատվական ինչի համար, դուք ուզում եք այն ֆունկցիաները, որը պտի կատարեն բոլոր հերարածակողները, գցեք միայն հանրայինի վրա, դուք որևէ պարտավորություն չունեք, դուք որևէ պարտավորություն եք, երբ որ հերսնանկերներից մեկում, էլի անուն չտամ, գնում է մանկական հաղորդում, երեխաների համար, ցերեկը, բարի հոպ լոպնա, չգիտեմ ոնց է կոչում, այլ մուլտիկներ, հա, թարգմանված, և դրա տակը, փոքր էկրան է բացվում, և ուղիղ եթերում լուսաբանվում է, հա, հանրահավաքը, որտեղ տասնյակ, հա, երեխաների համար անցանկալի բովանդակություն հանչում, դա լավ է թե վատ, ինչի դուք դա չեք նկատում, բոլորդ նկատում եք հանրային աշխատանքը, մի րոպե, բայց դուք տեսեք, կոռեկտության խնդիրներ կա, խոսացեք մի քիչ ձեր մասին, ձեր թերությունները տեսեք, պարոն Հակոբյան, դուք բոլորդ հանրայինը ինչ լավ բանա, մենք տեսնում ենք, բայց քանի որ մեր բաները սահմանափակ են, լիազորությունները ձեր հանդեպ,
Nu ca mai cari, ci pentru mai corti. Și atmosfera armeniană în care ținem haftumnere în haitnaberel. Ai văzut că ai auzit? Ai văzut? Bazmati haftumnere în haitnaberel. Înșteli este uțian covadatuneri vor oșumne. Pe se. Mianșana. Mianșana. Iev meng orinac asem zes meng arten yegro tamisna meș. Եվ երամսական եւ ամսական վարկանիշների հարուստանկերությունների չենք հրապարակում նույն այդ բանով, նաեւ ասեմ, որ նաեւ այսպես ասեմ ՀՌ-ի նախագահի անունը չտամ, գործուն մասնակցությամբ դա այդ աուդիտը անցկացվել, մենք ենք ընտրել միջազգային աուդիտորին, եւ այս պարագայում 3 չեմիս օր բոլոր հերազակողները, անկախ քաղաքական էլ եմ ասում կողմնորոշներից, հավաքվել են եւ փորձել են լուծումներ գտնել, հա, ես չկայի ցավոք, գործուղում էի Եվ մենք պայմանավորեցինք մի շաբաթել ենք հանդիպում եւ բոլոր հերարձակողների շահերը պաշտպանելով որոշ շահառուտի լինենք մենք պետք է փորձենք գտնել այն օպտիմալ տարբերակը որպեսզի բոլոր հերարձակողները գոհ լինեն սա շարունակական աշխատանք է հա տարբեր մոդելներ կան միջազգային պատկերացումը կա այսինքն պետք է լինեի ինդուստրիալ կոմիտեն պետք է այն զբաղվի հա այդ բոլորը շահառուտի լինեն որովհետեւ բոլորը բոլորի եկամուտները մեծ մասամբ, հա, եթե հիմնադրից մենակ փող չեն ստանում, կախված է իրենց գովազդային գործակալությունից, սա այս սա գործընթացը ընթանում է եւ լուծումները ես կարծում եմ կոմպրոմիսի եւ կոնսենսուս միջոցով բոլորը լրատվական միջոցները կգտնեն։ Գիտեք, տեսեք, մրցույթ կհայտարարվի եւ հաղթողը ես չեմ բացառում, որ հաղթողը նույն ընկերությունը, որտեղ խնդիրը այստեղ գործող ընկերության մասին չի։ Դա միջազգային, հա, լուրջ կազմակերպություններ են, որտեղ այստեղ, հա, մրցույթով ներկայություն են բացում եւ այդ գործնեությունը, հա, ծավալում են։ Այստեղ մի ուրիշ խնդիր կա, որը բավականին բարդ խնդիր է, այսպիսի գովազդային շուկա եւ հերարձակողների ոչ շատ հարուստ քանակ ունեցող երկրներում շատ ժամանակ չափող ընկերության գործնեությունը այդքան էլ եկամտաբեր չի լինում եւ այստեղ պետք է հասկանալ ինչպես դա կազմակերպել, որտեղ դա կոմերցիոն գործողություն է։ Պարոն Հակոբյան, եւ երբ որ հանրային լրատվական ալիք էր բացում, արդյոք կառավարությունից ճնշում եղել է հանձնաժողովի վրա, որ այդ բանը սլոթը տան իրեն, ինչու եմ այս հարցը տալիս, որովհետեւ կառավարությունը իր որոշմամբ լրատվական ալիքի համար մի քանի 100 միլիոն դրամ հատկացնելու որոշումը կայացրել էր ավելի վաղ, քան հանձնաժողովը իր որոշումը, որ լիցենզիան տալիս է հանրային։ Ես 30 տարի փոքր ընդմիջումներով լրատվական դաշտում եմ, հա, եւ ես կոռեկտ չի ասել, որ ես անկախ մարդ եմ, ես անկախ մարդ եմ, ես միայն մի շատ խոսուն փաստ բերեմ, առաջի անգամ լրատվականը մասնակցեց մրցույթին 2019-20 թվին հայտարարված, եւ եթե հիշում եք, այդ դիմումը մերժվեց եւ հանրայինը հետ վերցրեց դիմումը, որտեւ այնտեղ հանձնաժողովի եւ իմ կարծիքով կային սխալներ։ Եվ եթե ճնշում լիներ այն ժամանակ հենց մենք այդ լիցենզիան կտայինք, հասկանում եք, հա, որ կառավարությունը մի քիչ սխալ է ասում։ Կառավարությունը, քանի որ լրատվականը ինքը պետք է նաեւ ֆինանսական նաեւ ապահովում է ստար, առանց դրա մենք այդ հայտը մենք չենք դիտարկելու։ Եվ ցանկացած, երբ որ մենք հայտ ենք ստանում, չէ, հիմնադիրը պարտավորվում է, եթե նա լիցենզիայի մրցումը հայտի, ինչ որ գումարներ կա, բոլորը, հա, քանի որ այդ առաջի ալիքի հիմնադիրը կառավարությունն էր, հա, ապա կառավարությունը այդ հանձնարարությունը վերցրեց եւ ասեց, եւ որ եթե նրանք հաղթեն, որտեվ մյուս տարվա բյուջեի մեր լինելու, նրանք այդ փողը կհատկացնեն, դա նորմալ երևույթ է։ Ես կխնդրեմ խանդով չվերաբերվել, ինչքան շատ լրատվական լինի, այնքան լավ, մեկը մի քիչ կպաշտպանի, հա, իշխանությանը, մյուս անդիմությանը, գիտեք, մի գլխի մեջ բանը բազմակարծությունը մեծ առումով շիզոֆրենիա, բազմակարծությունը պետք է ապահված լինի բոլորի, բայց ձեր հարցերը միայն տեսեք, մենք տեսնում ենք բավականին լուրջ խնդիրներ, հա, մեր ազգային արժեքների, մեր բանի համար բավականին մեծ խախտումներ կա, հա, ցանկացած հերոստանկերությունում։ Դուք դա կուլ եք տալի, չեք խոսում, դուք խոսում եք միայն հանրայինի մասին, մենք կարող ենք ենթադրել, ոչ կողմնակալություն կա։ Իսկ բոլորինը, բոլորի հարկատուններ են, գողացած փողերը, որը որոշ հերոստանկերություններ ֆինանսավորում են, դա ինչ է, հարկատուի փող չի, գողացած փողեր կան։ Որ հերոստանկերություններն են գողացած։ Ես իրականում չպատասխանեմ։ Պարոն Հակոբյան, ձեր այդ լծակը մուլտիպլեքսից լիցենզիայից զրկելու, արդյոք հնացած չէ այս տարում, երբ որ ԶԼՄ-ները հասանելիություն ունեն մի շարք հավելվածներով, YouTube-ում, Telegram-յան ալիքում։ Շատ ճիշտ է։ Խնդիրը նորից եմ կրկնում, եթե մենք մեր գիտակցության մեջ ամրագրենք, որ հանրային մուլտիպլեքսը, հա, մի քիչ այլ գործառույթներ պետք է ունենա,
Այդ ավելի խիստ սահմանափակումները միայն հանրային մուլտիպլեքսի վերաբերյալն են։ Մնացած հարթակներում, հա, եթե ինչ ուզում են, ну, օրենքի սահմաններում, հա, ամեն դեպքում հայհոյել էլի չի կարելի, պորնո ցույց տալ չի կարելի, բռնության կոչեր անել չի կարելի եւ այլ եւ այլ։ Բայց այն սահմանափակումները բովանդակային, որը ամբողջ Եվրոպայում է, ամբողջ աշխարհում է, ամբողջ Ռուսաստանում է։ Դուք շատ լավ տեսնում եք։ Մեր մոտ այդ առումով բավական ազատական ենք, ոչ միայն քաղաքականության մասին չի խոսքը։ Մեզ ավելի շատ մտահոգում է, երբ որ մենք նստում ենք քննարկում ենք, հա, հասարակության վրա ազդող այդ բաները, ազդակները, որոնք լավ չեն։ Երեխաների վրա, հա, երեխաները այդ գողական աշխարհը չպետք է տեսնան, դա լավ չի։ Այո, դա լավ չի, հասկանում եք։ Եվ Հիսուսին էին ծաղրում դրա հետ կապված։ Էդ էլ լավ չի, լավ է, մենք արձանագրել ենք։ Ինչ որոշում կլինի, մենք չգիտենք, եզրակացությունը կա, ուղարկվել է արդեն ցելեներին։ Խնդիրը դա չի, դա նույնիսկ արա իրավական դաշտում չլինի, այսինքն մենք վարույթը կարճենք, մեր իրավական ծառայությունը աշխատում է։ Սա բարոյական խնդիր է, բարեկամներ։ Ամեն ինչը չի, որ օրենքով արգելված չի կարելի անել վերջը։ Չէ, մենք սիրում ենք խոսալ ազգային արժեքների մասին, նայեք էլ այդ սերան։ Ձեր դուրը գալիս, սա ոչ մի արդ չկա, պարզ աչկերով նայում եք, ձեր համար այդ ամեն ինչը ընդունելի է։ Հանրայինը այս մի քիչ է իշխանության ավելի վտանգավոր է Դիանա Գրիգորյանի սերիալները։ Ես չեմ կարա պատասխանություն կրեմ այս 30 տարվա կամ 20 հանձնաժողովի, բայց մենք ամեն ինչ անում ենք դանավազացնելու համար։ Դա դժվար էլ է ասում, որտեղ օրենսդրական դաշտում չի։ Արմենիան էլ է երկու անգամ տուգանվել բռնության այդպիսի բաներ կա, որ Արմենիան անոնսներից հետո այդ հաղորդումը կամ հանելա, կամ տեղափոխելա ժամը 12-ից հետո։ Եվ երեկ պարոն Բագրատ Եսայանը հարցազրույց տվեց, այսօր ինձ ուղարկեց իմ մամուլու ծառայությունը, ինքը խոստովանեց, որ, այսինքն, ասեց, որ այդ սերիալը տեղափոխվել է գիշերվա, կեսգիշերից հետո։ Ուրեմն անուղակի ընդունել է, որ այնտեղ խնդիրներ կա։ Կխնդրեմ նաև ձեր արձագանքը, ձեզ քննադատում եմ, որ հեղափոխություն է կարել եւ չեք իմանում, որ բիրտ մեթոդներով հնարավոր չէ լրատվամիջոցների բերանը փակել, հա, այս իշխանության նկատի ունեմ։ Չէ, չեմ կարող, չեմ աջակցում։ Իդեպ հեղափոխության ձեր գրառումը հիշեցրեցի նաև որոշ մասնագետների, Նիկոլ Փաշինյանը 2018-ին երբ վարչապետ դարձավ, կրկին էլի հերոստանգերությունների մասին գրառում արեց եւ կարծես այսպես նույն համադրությունն էին տեսել ձեր գրառման եւ Նիկոլ Փաշինյանի։ Ինչ էր ասել, ես վարչապետի բանին չեմ հետևում բովանդակությանը, բայց ես ուզում եմ բոլորիդ հիշացնեմ, որ ես միակ պաշտոնյան էի, միակ, չնայած անկախ մարմինը, բայց հա բարձր պաշտոն է համարվում, որը դատապարտեց, հա, ռադիոյի տուն մտնելը, միակն էի, ուրիշ որևէ մեկը դա չարեց, հա։ Պարոն Հակոբյան, եւ որպես օրինակ, հա, հակելու հետ կապված ձեր ոնց հապագում, եթե ինձ դա էլ ցույց տաք, ես լրատվամիջոց ղեկավար եմ։ Ոնց էլի, պարոն եք, գիտեք ոնց են վախեցնում, ոնց։ Մուլտիպլեքսից կհանենք։ Զգուշացում եք տալիս։ Նարեկ, ուշադիր եղի, դու գնալով աճում ես որպես լրագրող, բայց դեռ մի քիչ անփույթ ես, բարեկամ։ Չէ, ես ձեր ստատուսն եմ ցիտում։ Ստատուսը ես ասել եմ, նրանք ամեն ինչ անում են, որպեսի լիցենզիան կասեցվի։ Արդեն բանն է։ Ոչ, բայց ճիշտ մեջբերում արեք, հա։ Ճիշտ մեջ վերում արեք։ Եթե սպառնալիք եք նույնիսկ բանանում, նորմալ է, մարդ կարող նաև սպառնալ, խնդիր չկա։ Եվ վերջին հարցը, երբ որ գալիս էին լիցենզիա այդ կապուղի մրցույթին մասնակցելու, դուք հերոստանգերություններին չէիք ասում, այդ գումարները ձեզ որտեղից, որ հիմա բերել, ինձ եք ներկայացնում եւ կապուղի։ Մենք էլ իրավասություն չունենք, ես մեծ աճիկով կհարցնեի։ Այդ իրավասությունները, եթե օրինքը տա, անպայման կհարցնենք, օրինակ, ամերիկյան կարգավորողը, բրիտանական կարգավորողը, ռուսական կարգավորողը, ռուսականում դա պետական հիմնարկա, դրա համար չեմ լուսաբանում, նրանք դիմում են ֆինանսական ոստիկանություն հատուկ եւ հատուկ ծառայություններ եւ միջև վերջի շահառու, որտեղից է փողերը, միջև դա չի մանան հանրային public access-ներում, հա, հանրային multiplex կամ հանրային ցանցերին, որովևէ մեկը չկարա մտնի, դա էլ ձեզ ասեմ։ Շնորհակալություն, ինձ սպասում են, հա։